Բայց զարյում ընդյան Հայաստանի պետական հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով, գիրիկը անկախության հրճողակիրի հարյուրամյակը։ Արևմտյան Հայաստանի փայփուրտամրոցին մեջ իհայտ եկել են պատմական արտեֆակտներ։ Արցախի մեջ մեկնարկել է տնտեսական ամենախոշոր պրոյեկտը, նախագահ ներկայացուցած է մանրամասներ։ ԱՊԿ-ի քրոհեր են սուրյական բանակի դիրքերը Իդլիբի մեջ։ Փարիզի մեջ կգայանա Արդավաստ Պելեշյանի «Փնություն» ֆիլմի համաշխարհային պրեմիերան և անվանական ցուցահանդեսը։ Երկրի վրա մինչև 2100 թվականը կանխադեսեր են համաշխարհային չրհեղեղ։ Այսօր 2020 թվականի օգոստոսի 4-ին Արևմտյան Հայաստանի Երևանի Քրասենյագին մեջ տեղի ունեցավ ցերեկույթ, նշեցին Գիլիկյո անկախության հրճակիրի 100-ամյակը։ Գաված կորոնավարակի և անոր հետևանքով հայտարարված արտակարգ թրության հետ միջոցառումը անցավ առցանց և ոչ միայն մասշտաբով, որը նախապես ծրագրավորված էր։ Միջոցառման Երևանյան Քրասենյագին մեջ կմասնակցեին Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի անդամներ, Կառավարության և ազգային ժողովի անդամներ։ Արցանց միջոցառմանը կմասնակցեին ֆրանսայեն Արևմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը, խորհրդարանի նախագահի ժամանակավոր պաշտոնադար Լեոնարդո Բասմատյանը, խորհրդարանի և կառավարության անդամներ, Արևմտյան Հայաստանի բազմաթիվ քաղաքացիներ։ Միջոցառմանը ընթերցվեցավ Գիլիկյո 1920 թվականի օգոստոսի 4-ի անկախության հրճակիրը։ Նախագահ Արմենակ Աբրահամյանը հանդես եկավ ելույթով, մանրամասնելով իրավիճակը հրճակիրը ընդունել է առաջ և ետքը, ինչպես նաև հրճակիրի ներկա կարևորությունը աշխարհաքաղաքական ներկա վերացևագերումներու և մերձավոր արևելքի ապագայի համատեքստին։ Ներկաները միտքեր փոխանակեցին տվյալ բահին Գիլիկյո և հարևան շրջաններու մեջ քաղաքական և հասարակական իրավիճակի հետ կապված։ Կարևորեցին կատարված մեծ աշխատանքը։ Հարգ է նշել, որ բացառության որոշ պատմապաններու Գիլիկյո անկախության հրճակման 100-ամյա դարելիցը չարժանացավ պետական և հասարակական պատշաճ ուշադրություն։ Ավելցնենք, որ 1920 թվականի օգոստոսի 4-ի Գիլիկյո անկախության հրճակիրը այսօր ընթերցվեցավ 4 լեզուներով, ստորև կներկայացնենք ձեզ հատվածը։ Նկատելով, որ Գիլիկյո 275,000 քրիստոնյաները սերտ համերաշխ իրենց եղբայրական զգացումներուն, իրենց շահերուն, թուրքերուն թե մնողականքի և Ֆրանսայի հետ իրենց յարումին մեջ, առանց իսկ պետք ունենալու վերհիշել սարսափելի հիշողությունները անիծյալ անցյալի մը, խմորված ամենքնալ չարթերով, բռնակախտերով, ավարարություններով, քեներով, բռնարարություններով, ամեն տեսակ արհավինքներով և հայտարարություններով, հբարդ են, որ չգասեցան ոչ մեկ զողողություն ու չանքերու արչև, որոնք ճնշված ժողովուրդներու համար գգազմեն իրենց անկախության փրկակինը, այլ ընդհակառակը, անոնք կրնան ինը բաստ իրենց հուշաձել պատերազմի և զինաթաթարի երկար և ցավալի չրչանի վճարած լալ ամենեն թանկագին և ամենեն սարսափելի փրկանքները։ Արևմտյան Հայաստանի մեծությամբ 3-րդ փայփուրտամրոցին մեջ 3 տարի առաջ սկսած վերականգնողական և հնագիտական բեղումներու առաջին փուլը ավարտված է։ Բեղումներու ընթացքին հայտնաբերվել են բազմաթիվ պատմական իրեր և ավերակներ։ Փայփուրտամրոցը կգտնվի Սև ձովի և Գարինի միջև եղած պատմական Մետաքսի ճանապարհի կարևորագույն հնագույցին և կհանդիսանա Փայփուրտ Չրչանի բազմաթիվ քաղաքագրթություններու փնորան։ Ամրոցին մեջ, որը մեծությամբ 3-րդն է, հայտնաբերվել են 2 չրավազան, 11-րդ դարի թվագրվող եկեղեցվո հատակակից մեծ քանակով կերամիկական աշխատանքներ, նեդեր, ձխամորջ, իսկ եկեղեցվո և չրավազաններու հետ մեկտեղ իհայտ եկել է 1 բնակելի գարույց։ Պարիսկներու բարձրությունը 30 մետրի հասնող ամրոցը բավականին լավ պահպանվել է, կենթադրվի, որ ամրոցը կառուցվել է ուրարդացիներու կողմէ 800 թվականին։ Արցախ պրեսի թղթակիցի հաղորդմամբ այս մասին կառավարության նիստին նշած է Արցախի հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Անոր խոսքով, նախկին ժամանակ ծրագրով նախատեսված էր սարսանքի ջուրերու տեղափոխումը աչափնյա չրանցք։ Ծրագրի մեկնարկը արդեն հանձնված է։ Նախագահը նշել է, որ չրային ռեսուրսները հասանելի կդառնան Բերդաշենի ենթաշրջանի հող օգտագործողներու համար։ Ընդհանուր առմամբ ծրագիրով նախատեսված է Մարդագերդի, Ասկերանի և Մարդունի շրջաններուն մեջ ունենալ առնվազն 30,000 հեկտար ինքնահոս տարբերակով կանոնավոր ոռոգվող տարածք ոչ միայն ներքևը, այլև չրանցքեն վերգտնվող հատվածին։ Սարսանքի ջուրերու տեղափոխումը հնարավորություն կտա, որպեսզի Խաչենի ջրամբարը միջտամբողջությամբ լեցված լա։ Ծրագիրը կիրականացվի ռեկորդային ժամկետով 1 տարի 6 ամսվա ընթացքին։ Ներկայիս բանակցություններ կընթանան Հայաստանի Հանրապետության մեջ խողովակ արդատրող ընկերություններու հետ, ավելցուցած է Արայիկ Հարությունյանը։ Լուսապացին ջափատը նուսրա խմբավորման ահապեգիչները փորձեր են ջեղկել սուրյական բանակի թիրքերը Համրատ քյոյի տարածքին։ Տեղի գացուցերը պատերազմող կողմերու աշտեցման ռուսական գետրոնի ղեկավար թիկունքի ձովակալ Ալեքսանդր Շերսպիցկին։ Զինյալներու բոլոր հարձակումները սուրյական բանակի կողմէ ետ մղեր են։ Ահապեգիչները ձանր մարդկային և նյութական գորուստ կրեր են։ Սուրյո զինված ուժերը ևս ունին գորուստները սավան։ Հոկտեմբերին Փարիզի մեջ կգայանա համաշխարհային հռչակ վայելող ռեժիսոր Արդավաստ Պելեշյանի նոր «Փնություն» ֆիլմի համաշխարհային պրեմիերան։ Այս մասին գայտնի է ֆրանսիական Foundation Cartier հիմնադրամը։
Ֆիլմի պրեմիերան կհաջորդի Արդավազդ Փելեշյանի անհատական ցուցահանդեսը, որ կմեկնարկի 2020 թվականի հոկտեմբերի 24-ին և կդևէ մինչև 2021 թվականի մարտի 7-ը։ Եթե մարդկությունը չի նվազեցնի չերմոցային գազերի արդանեդումներու մթնոլորտ և վերահսկողության դակչարնի ընդհանուր դակացումը, ինչը ավելի ու ավելի կսպառնա մոլորակին, ապա այս տարի վերջին երկիրը կհայտնվի մշտական աղետալի չրհեղեղներու իշխանության ներքո։ Խնդիրը, որ ու մասին է նախազգուշացնեն գիտնականները մասշտաբով, համեմատելի է համաշխարհային չրհեղեղի հետ, կհայտնի Planet Today-ը։ Այսօր մոտավորապես 600 միլիոն մարդ կաբրի ձովի մակարդակեն 10 մետր ցած բարձրության վրա գտնվող վայրերուն մեջ, նույնիսկ աննշան չրհեղեղները լուրջ վնաս կհասցնեն այդ տարածքներուն և աբակային, քանի որ համաշխարհային օվկիանոսի մակարդակը համընդհանուր դակացման հետևանքով կբարձրանա, խնդիրը կդառնա ավելի ու ավելի շոշափելի։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Արմենակ Շահմուրադյանի կատարողությամբ Կիլիկիա ստեղծագործությունը։Սալվագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։